Այսօր ժողովրդական երգիչ Հայաստանի վաստակավոր արտիստ Արսեն Գրիգորյանի Մրոյի ծննդյան 53-րդ տարեդարձն է։ ArmLur.am-ի զրույցում երգիչը նշեց, որ տարեդարձը տոնելու տրամադրություն չունի։ Նշենք, որ Արսեն Գրիգորյանի միակ երազանքն է, որպեսզի մեր երկիրը տեսնի խաղաղ եւ անվտանգ։ Ճիշտ ասած, չենք նշում, որ մեր տարի ընթարավես ոչ մի բան որոշել ենք չանել, դիտես ինչի հետ է կապված։ Երևի երկու տարի արդեն կսկսենք ամ մասնակցել ցուցահանդեսում։ Ոնոնդա իսայնավիցես այս տարվա ընթացքում ես հիացեմ, որ ընդառաջ ենք ներսանը առանձնացած այս բան մենք չենք կարողանում ուրախանալ, էլի մի քիչ ժամանակ կանցնի երևի այս ընթանում, գիտեմ իմ նպատակները բանը ընդհանրական են, էլի մենք առանձնացած իմ անձնական բաները բոլորն էլ կկատարվեն, երբ որ մեր ընդհանրական նպատակները կատարվեն, մեր հայերի հետ կապված, մեր Հայաստանի, Արցախի հետ կապված, մեր անվտանգության հետ կապված, ասենք, իհարկե դրանք մենակ երազանքներ եւ օդում նպատակներ չեն, բոլորը պետք է նպաստենք այս ամեն ինչին, այսինքն ոչ ձեռքերը ծալած նստելով մենակ երազանքներ պահելով կամ նպատակներ ունենալով չի լինում, պիտի գործանես, պիտի գործես քո ուժերի ներածին չափով, ինչ որ մի բան անես, նպաստել, որպեսզի մեր երկիրը ամուր լինի, մեր երկիրը պաշտպանված լինի, մեր ժողովուրդը ինքն իրեն պաշտպանված դրանք, ես չգիտեմ, լիքը խնդիրներ կան, որոնք որ ավելի շատ քո հայրենիքի և քո ազգային տեսակի հետ է կապված, հերսը կարծում եմ չի հասնում, էլի է, անձնականի հետևում։